մոտավոր արդեն 1 շաբաթ է քարոզ արշավն ընթանում է, ուզում եմ ընդհանուր իրավիճակը ներկայացնեք, ինչ ունեք, արդյոք կարողացաք հանրությանը համոզել ձեզ ընտրելու հարցում։ Կարող եմ ասել, ընդհանուր առմամբ քարոզ արշավի բուն ընթացքը այսպես շատ ավելի հուսադրող է, քան սկզբից թվում էր, որովհետև այն բազմաթիվ որ խնդիրները կային, թվում էր, թե մարդիկ ավելի մոլորված պետք է լինեն, սակայն ակներև է մի իրողություն, որ բաց հանդիպումների ժամանակ, այսպես մասնակցողները այնքան էլ ակտիվ չեն, սակայն հետո մոտենում են փողոցում և այլուր, հրավիրում իրենց բակեր, իրենց տներ և խոսում այն մասին, որ իրենք զբաղեցնում են տարբեր այսպես վարչական պաշտոններ, դա վերաբերում է մարզպետարանի աշխատակիցներ, քաղաքապետարանի ուսուցիչներ, բժիշկներ և նշում են, որ իրենք կուզենային ավելի ակտիվ լինել, ծանոթանալ, հետաքրքրվել, սակայն խիստ զգուշանում են։ Իշխանություններից։ Իրենց վերադասից, այսպես ձևակերպեմ։ Այո։ Իրենց վերադասից, եւ դա, գիտեք, եւ Գեղարքունիքի մարզում էր այդպես, եւ Արարատի մարզում, եւ Կոտայքի, այսինքն ամենուր։ Սակայն ինչ որտեղ կա նաեւ առողջ մրցակցային մտնոլորտ, այսպես ասեմ, երեք օրինակ Վիշնի գյուղում, որը գիտեք, մեր հնագույն եւ մեծ գյուղերից է, մենք մի հրապարակում արեցինք հավաքը, որտեղ դիմացը իմ քայլի շտաբն էր, այն մյուս կողմ ազգային ժողովրդավարական բևեռներ, եւ բավական ակտիվ քննարկում ծավալվեց։ Ակներև է, որ այն բոլոր վկայությունները, թե բոլորը ձայն են տալու կամ նախկիններին կամ ներկաներին, բոլորովին այնպես չէ։ Եվ մարդկանց մեջ այդ գրոտեսկային տրամադրությունները իրար վրա այսպես չարիքի, որակումների արիք լցնելու բոլորովին չկա։ Այսինքն ներև է ինչ-որ հետաքրքրություն և ընդվորում բնական հետաքրքրություն, բոլորը խիստ անհանգստացած են և խաղաղության և անվտանգության խնդիրներով, այսինքն այն պնդումները, թե բոլորը այսպես որտեղ հասան, այնտեղ ճիշտ սկզբունքով են շնորհվում, բնավ այդպես չէ։ Պարզապես ցավալիորեն նկատելի է, որ այն դեպքում, երբ երթուղիները սկսում են խաչաձևել իշխանության ինքայլի Վարչապետի պաշտոնակատարի երթուղիների հետ, այդպես եղավ և Սպիտակում և Չարենցավանում, ապա ոստիկանների մեծ քանակությունը առաջանում և ավելանում է այսպես անհանգստության ու տագնապի մտնոլորտ, երեք անգամ այսպես ինքայլի համակիր բավական տարեց կանայք փորձեցին կասկսել մեր միտինգի մասնակցած որոշ անձանց, սակայն մենք կարողացանք համերաշխության և բարիդրացիության մտնոլորտում դա այսպես դացարեցնել։ Սակայն այն, որ այս անգամ կարծես մարդիկ փորձում են հասկանալ, թե իրենց քվեն ինչ է լինելու, և ամենուր հնչող ամենատարածված հարցը ձեզանից առաջ էլի եկան, ինչ ասես խոստացան և ոչինչ չարեցին, դուք ինչ եք անելու, պետք է հաղթահարել այդ մտայնությունը։ Երևի ամենտեղ այդ հարցը ևս հնչում է։ Տիկին Դիլբարյան, նաև պարզ դարձավ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, այսինքն չգրանցեց Տիգրան Արզականցյանի, խնդիր կա արդեն, ո՞նց է պատրաստվում ձեր թիմը այս հարցին լուծում տալ, կամ ինչ է առաջարկում այդ պարագայում, եթե… Այս պարագայում մենք դիմել ենք դատարան, այստեղ վիճարկելու այդ որոշումը, այսօր սպասում ենք նրանց վճռին, բայց երկու երկի դեպքում էլ դեմոկրատական կուսակցությունը շարունակելու է իր քարոզարշավը և ցույց է տալու իր այլընտրանքը, այսինքն պետությունը կառուցելու և նոր թիմ, արհեստաբաժների թիմ, ոչ թե պարզապես ուսակցականների թիմ առաջ քաշելու գաղափարը։ Ըստ ձեզ սա կարող է պարոն Արզականցյանի բարձր ռեյտինգից ելնելով լինի, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը կամ իշխանությունը չհանդուրժեց Արզականցյանին և որոշեցին այսպես… Իշխանության տարբեր փորձերը, ինչ որ էժանացին մտածելով, եթե դրամագլուխ ունեցող մարդ է ներգրավված ընտրարշավում, ուրեմն ինքը պետք է ինչ-որ բաներ բաժանի, փորձեցին մեր համակիրների անգամ բուտերբրոդները և հոտդոգները, ես ձեզ ասեմ, արտաշատում մեր շտաբի աշխատակիցներին երեք ժամ այսպես պահեցին և փորձում էին ճշտել, թե այդ ինչ մի քանի բուտերբրոդ կա, ինչի համար է դա նախատեսված, արդյոք այն չի բաժանվելու հանրահավաքի մասնակցությանը։ Ընդրակաշարքա որպես… Այո, պատկերացնում եք, դրանք հոտդոգներ էին, ինչ որ և
մեծ չեմ սխալվում, ինչ որ այդ ուտեր բրոդն էր, 3 ժամ եւ մենք արտաշատում սպասեցինք մինչեւ 7 հոգու մեջ համագիրներից, շտաբի ակտիվիստներից եւ աշխատողներից, որոնց մեջ նաեւ կանայք կային երիտասարդներ, մինչեւ նրանց դուրս հանեցինք, հետո մեզ ասացին, որ դա ընդհակաշարքի դեմ պրոֆիլակտիկա է, բացի դրանից գավառում եղան այսպես առերևույթ ընդհակաշարքան դիսացող թաթերների բաժանում եւ չնշեցին, թե որ կուսակցությունից է դա արվել, դա եւս փորձում էին կցել մեզ վրա, բայց զուշ չեղեց, հիմա այդ առաջին համարի գրանցման հետ կապված խնդիրներն են, 20 օրից ավելի այդ օրերը հաշվարկել էին, ճիշտ են հիմա օրերի հաշվարկի մասին ինչ-որ խնդիր է գնում, ես հուսով եմ, որ դատարանը հաշվարկը կկատարի վերջնական և փաստաթղթերի հիման վրա, բայց դրանից գիտեք ավելի մարտական այսպես ոգի է տակում, և ես կարծում եմ, որ մեր ընտրաշավը, այո, գուցե թե ամենայուրօրինակն է, այսպես ունի որոշակի ուրիշներից տարբերվող երանգավորում, բոլորին այդպես խիստ սուզեցին Տիգրան Արձականյանի իրապես մեծաքանակ այդ ցուցապաստառները, հիմնադրամի և ընդհանրապես դրամագլուխ ունեցող մարդու ներկայությունը մեզ մոտ ընկալվում է այսպես իբրև ոչ քաղաքական և ինչ-որ ազդեցությունների տեսանկյունից, ցույց տալ հարուստ մարդկանց տարբեր երաժշտական նավարկային ոլորտներում, բայց ես կարծում եմ հանրային հարաբերությունների տեսանկյունից ցանկացած գովազդ չի հասնում իր նպատակին, եթե այն չի ուղղորդվում համապատասխան գործողությունները, ուստի ես կարծում եմ իսկապես դա նաև դաշտը անկանխատեսելի ուժերից մաքրելու ակնհայտ միտում ուներ, բացի դրանից մենք հայտարարել ենք մեր քաղաքական կողմնորոշումները այսպես և դաշինք չկազմել այն ուժերի հետ, որոնք երկիրը այս իրավիճակի առջև են կանգնեցրել և ներկանձախողելով ապագային ուզում, նաև այն ուժերի, որոնք այսպես անցած իրենց աշխատանքի ընթացքում իրենց անհոգությամբ և անհեռանկարությամբ մեզերի մոտեցրել են և այդ իրականում խեղված հեղափոխությանը և պետության կազմալուծմանը։